Նախ թույլ տվեք ներկայանալ, ես Կիմ Սարոյանն եմ, աշխատում եմ Սիներջի ընկերությունում որպես տվյալների բազաների ճարտարապետ։ Իմ հետ այսօր ինձ կօգնի իմ գործընկերը Ռաֆայել Մելիքյանը, որը Սիներջի ընկերությունում database administrator-ը որպես։ Այսօր մեր թեման՝ ինչպես կազմակերպել, ինչպես կառուցել տվյալների բազաների ինֆրաստրուկտուրան, ու non-stop, այսպես ասած, ձևով, այսինքն 24x7 սիստեմա համակարգով աշխատող տվյալների բազաների ինֆրաստրուկտուրա կառուցել cloud-ի միջոցով։ Բայց մինչև այդ եկեք մի փոքր ծանոթանանք, հա, ովքեր են տվյալների բազաներից ծանոթ, ովքեր են sysadmin-ությամբ զբաղվում, ովքեր են տվյալների բազաների admin-ությամբ զբաղվում, մի փոքր ուզում եմ ծանոթանանք, հասկանանք ինչ խորությամբ ենք մենք այսօր խոսելու։ Տվյալների բազաներից։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ համակարգային, որ ասենք ինչ որ համակարգեր նախագծեք, cluster-ներ եւ այլ եւ այլը։ Շատ լավ։ Շատ լավ։ Կարծում եմ ավելի հետաքրքիր կլինի եւ ինտերակտիվ կլինի։ Ուրեմն ասեմ, կարծում եմ ծանոթ եք Synergy ընկերությունը իր ուրեմն ծրագրային փաթեթն է առաջարկում աշխարհի շատ երկրների եւ այս պայծառությամբ աշխարհի շատ երկրներում ունենք, որ կառավարությունները օգտվում են մեր ստեղծած ծրագրային փաթեթներից։ Ինչպես նաեւ ունենք համաշխարհային կազմակերպություններ, որոնք էլի օգտվում են մեր ծրագրային փաթեթներից, եւ ունենք դեպքեր, որ կառավարությունները եւ համաշխարհային կազմակերպությունները այնպիսի բարդ, այսպես ասած, պահանջներ են տնում մեր առաջ, հա, որ պետքա համակարգը օրինակ անկախ ամեն ինչից աշխատի 24x7 ռեժիմով, անկախ այն ֆակտորներից, որը կարա համակարգի հասանելիության վրա ազդի։ Մենք այդ ֆակտորները այսօր կդիտարկենք իհարկե։ Եվ մի խոսքով, ինչպես անել, որպեսզի մարդկային ֆակտորից եւ այլ ապարատային ֆակտորից կախված չլինի մեր համակարգի հասանելիությունը, համակարգը միշտ աշխատի 24x7 ռեժիմով, ինչպես նշեցի։ Ռաֆայել, շարունակի։ Բարձրաց։ Ուզում ձեզ ցանոթացնեմ ևս մեկ հոգու հետ, որ անմիջական ներկայացնեմ։ Ցանոթացեք ինքը Բիլն է։ Ինքը մեզնից մի քիչ տարբերվում է, ինքը մի քիչ մեզանից ավելի հաջողակ է։ Ինքը հաստատ կշահի իր առաջին 1 միլիոն դոլարով, քանի որ ինքը նաև խելացիա, ինքը իր գումարները կսկսած կապավի բանկի միջոցով։ Բայց առաջի հայացքից բանկը, երբ որ մարդիկ մտածում են ապահով, երբեմն ոչ մի չի տեսնում։ Ասի։ Ու կարող շատ հանգիստ մենք սուրպրիզից ենք ասած հանդիպենք, երբ որ բանկի հետ ինչ-որ խնդիր ունի։ Այդ ժամանակ շատ հավանական է, որ երբ որ մարդու ձեռքից իր նոր ստացած գումարները ձեռքից վերցնեն, յամքերով շատ բարդ բաներ անցնի։ Ինչև անգամ այսքան բարդ բաներ։ Okay, ուրեմն իրականում մեր օրինակը հենց այնպես չի, Բիլը մեզ էստեղ եկել է օգնելու, որ հասկանանք իրականում ինչքան կարևոր է ունենալ non-stop համակարգեր, հա, որպեսզի նույն բանկերում, նույն պատկերացեք առողջապահության, ասենք, ոլորտներում, հա, ինչ կարևոր է, որպեսզի տվյալների բազաների հետ աշխատող կամ ընդհանրապես ձեր ծրագրային համակարգը աշխատի անկախ ֆակտորներից, որոնք կարող են, ինչպես նշեցի, հասանելիության վրա ազդել։ Ուրեմն մեր այսօրվա ագենդան խոսելու ենք system failure ֆակտորների մասին, հա, այսինքն մանրամասը հասկանալու ենք, թե ինչ ֆակտորներ կարող հանգեցնի համակարգի կամ տվյալների բազաների կառավարման համակարգի ֆեյլին, խոսենք, թե ինչպես, ինչ տեխնոլոգիաներ կան եւ ինչ տեխնոլոգիաներ ենք մենք օգտագործում, որպեսզի համակարգը հասանելի դարձնենք անկախ այդ ֆակտորներից, հա, խոսենք բարձր հասանելիության տեխնոլոգիաների մասին, disaster recovery ըս տերմինոլոգիայի մասին մի փոքր կխոսենք։ Կստացի ով է ծանոթ այս տերմինին, disaster recovery։ Ահա, շատ լավ է, ինֆրաստրուկտուրաների հետ կապված բավականին ծանոթ մարդիկ ունենք։ Եվ կխոսենք cloud solution-ների մասին, թե ինչքան է հեշտացնում մեր համակարգային արխիտեկտորների, այսպես ասած, աշխատանքը, որպեսզի կարողանալ կազմակերպել նույն այս հասանելիությունը, արագ հասանելիությունը կամ disaster recovery-ն։
cloud environment-ում, այսինքն անպայն տեխնոլոգիաների միջոցով։ Եվ մեր վերջի թեման հիբրիդ համակարգներ, այսինքն կխոսենք այն համակարգերի մասին, որտեղ գործունենք արդեն եւ on-premise, այսինքն երբ որ կազմակերպությունները ունեն իրենք իրենց սեփական data center-ները, որտեղ իրենց ծրագրային համակարգերը աշխատում են եւ իրենք mix արած, այսպես ասած, աշխատում են նաեւ cloud համակարգերի հետ։ Ճիշտն ասած չեմ ուզում նշեմ գործատուին, որովհետև կարող է չնայած անցել է մի քանի տարի, բայց ամեն դեպքում ես ինքս նման փորձ ունեցել եմ, երբ սխալմամբ փոխանակ staging environment-ից ջնջեի ինֆորմացիան, տենց 70 միլիոն տողանոց table-ը ջնջեցի production համակարգից։ Նո, լավ է, ճիշտն ասած ամեն ինչ մենք լավ նախատեսած ունենք ու դա չհազդեց համակարգի հասանելիության վրա, մենք շատ արագ կարողացանք այդ ինֆորմացիան վերականգնել։ Ժողովուրդ իսկ նման փորձ ունեցող ունենք էլի։ Շատ լավ է։ Ճիշտն ասած ես ընդհանուր բան տեսնում եմ այդ ջնջելու ընթացքում, ես նաև հիշում եմ ինչպես սենց պայտակ ես զգացի իմ մազերը ոնց է սպիտակում։ Okay, անցի առաջ։ Մյուս կատեգորիան դե հարդվերն է, որ իրանք ունեն իրենց աշխատանքային ժամանակի որոշակի տևողություն, կլինի մի տարի, երկու տարի, երեք տարի, բայց ամեն ինչ որ կարա կրապտել, ինչ որ պայից սկսած, թե CPU-ները, թե հոսանք հետ կարա խնդիր ունենա, թե կարա դիսկերը ինձ ֆիզիկապես փչանա, ու այս ամեն ինչը կարա ամեն մեկը իր հերթին հանգեցնի նրան, որ մեր համակարգը դառնա անհասանելի։ Սպասի, սպասի, ստեղ մի բան ավելացնեմ, էլի փորձի հետ կապված, ժողովուրդ, ոմա դե բնականաբար երբ որ դե տվյալների բազաների կառավարման համակարգ ենք նախագծում, կախված թե ինչ արագությամբ ինքը պետք է աշխատի, մենք նաև նախագծում ենք թե այդ համակարգի ֆայլերը, հա, ինչ թորիջների վրա պետք է տեղակայենք մենք։ Նո, ժամանակակից տեխնոլոգիաներ, դիսկային տարածություններ, զանգվածներ, RAID զանգվածների մասին եմ ուզում խոսեմ, հա, երբ կարող ենք մենք նույնիսկ դիսկի խափանումից մեզ ապահովագրել եւ մի դիսկի փչանալու հետ մեկտեղ մենք համոզված ենք, որ մենք տվյալների կորուստ չենք ունենա, մեր համակարգի հասանելիությունը չի ընկնի, բայց կարամ ասեմ, ժողովուրդ ջան, էդ էլ դեռ վերջը չի, որովհետև ես իմ փորձի ընթացքում ունեցել եմ այդպիսի դեպք, երբ որ mirror դիսկերից երկուսն էլ միաժամանակ փչացել է։ Չգիտեմ, դա կարա լիներ միլիոնից մեկի հետ, բայց եղել է։ Իմ հետ տենց դեպք եղել է, դրա համար շատ կարևոր է, որ այս ֆակտորները շատ ցենց լուրջ ընդունենք, այսպես ասած, եւ փորձենք հետագայում նո կտեսնենք մենք իհարկե cloud infrastructure-ը ինչպես այս ամեն ինչը ապահովագրված, բայց ուզում եմ ասեմ, երբ որ մենք գործ ունենք non-stop համակարգերի հետ, պետք է ամեն մի մանրուքի վրա շատ մեծ ուշադրություն դարձնել եւ պատկերացնել, որ այն որ ասում են, դե հնարավոր չի, ոնց կարա միաժամանակ երկուսն էլ շարքից դուրս գա, պատկերացրեք, լավ էլ հնարավոր է ու փորձի ընթացքում ես այդ ամեն ինչը տեսել եմ։ Մյուս կատեգորիան, որ այնքան որ մենք ամեն ինչը ենթադրենք մեր data center-ը ապահովեցինք, բայց մեր data center-ում բաժան ընկա։ Կամ, չգիտեմ, ջրերը, կամ երկրաշարժ, կամ շենքը քանդվեց։ Այդ շատ քիչ է հավանական, բայց թեորիապես դա հնարավոր է ու որոշ ֆիրմաների մոտ դա եղել է համաշխարհային։ Դա համար խոսանք մենք այն տեխնոլոգիաներից, որ նաև կպաշտանի մեզ հենց այս բոլոր դիզաստերներից։ Ու ժողովուրդ, դիզաստերի մասին մի փոքր ուզում եմ ավելի մանրանանք։ Օրինակ պատկերացրեք, բոլորդ էլ ասենք բանկերից օգտվում եք։ Ու բանկերը բնականաբար ոնց որ մեր բիլը տենց արդեն մտածում են ինքնասպանել դիթե, չէ՞։ Շատ հնարավոր է, չէ՞, բանկը ասենք իր տվյալների այդ տվյալների բազաները կամ իր data center-ները պահում է ինչ-որ միտեղ ֆիզիկապես։ Ֆիզիկական ինչ-որ միտեղ։ Օրինակ
Երևանի, ասենք, կենտրոնական բանկի մասին խոսենք, հա, ինքը իր տվյալների բազաները ունի, որը պահված է Երևանում, ինչ-որ մի տեղ, բայց պատկերացեք, հիմա ամեն ինչ կարող է պատահել, հա, ասենք, չգիտեմ, սկսած ինչ-որ բնական աղետներից, վերջացած ինչ-որ պատերազմ կարա լինի կամ բան, հիմա ինչ, համարենք վերջ, մեր տվյալները կորավ, չհրկիզվող սեյֆերը իրականում ճիշտ եք ասում, կա նման բան, որոնք բավականին թանկ իրականում լուծումներ են, բայց ճիշտ եք ասում, կա նման բան, իրականում այսպես է, ինքը սեյֆի նման բան է, որտեղ թեյփերն է, ինքը պահվում է նույն data center-ում եւ data center-ի backup-ները պահվում է այդ սեյֆի մեջ. Բայց ես ինքս էլի փորձում եմ նման համակարգերի հետ, ինքը նախատեսված է ինչ որ մի ոնց որ լիմիտ ունի, հա, այսինքն եթե շենքը ամբողջությամբ այրվեց, այդ բարձր ջերմաստիճանին ինքը չի դիմանալու մեկը, հա, այսինքն այդ չհրկիզվող պահարանն էլ էլի լուծում չի, դրա համար հենց այս disaster recovery ծերմինը ես ուզում եմ մի փոքր արդեն ավելի մանրացնեմ, հա, ժողովուրդ, սա այն ապահովագրությունն է, որ ինֆրաստրուկտուրան նախագծելուց մենք պետք է հաշվի առնենք, այսինքն կախված մեր համակարգի համակարգում, մեր տվյալների բազաների կառավարման համակարգում պահվող ինֆորմացիայի կարևորությունից, մենք պետք է նաև մտածենք դիզաստրի պահը, թե ենթադրենք, եթե ինչ-որ դեպք եղավ, ո՞նց ենք մենք կարողանալու մեր ինֆորմացիան վերականգնել։ Իրականում լուծումները այսպես է, կազմակերպվում է գեոգրաֆիկ տարբեր դիրքերում, նույն ինֆրաստրուկտուրան կրկնօրինակելով։ Այսինքն, եթե դու ունես քո data center-ը, որտեղ քո ինֆորմացիոն համակարգն ես ներդնել, աշխատում է, ինքը իր ներսում ունի իր տվյալների բազան, որտեղ դու ինչ-որ տերաբայտերով ինֆորմացիա ես մշակում, հա, որպեսզի դու քեզ այդ ամեն ինչից ապահովագրես, դու պետքա գեոգրաֆիկ տարբեր առանձին մի հատ ուրիշ գոտիում, որտեղ նույնիսկ IT, այսպես ասած, գրականության մեջ հստակ ինչ-որ կիլոմետրեր է ֆիքսվում, հա, 60 կիլոմետր շարավղով տարբեր տեղեր։ Իհարկե տարբեր գրականություններում տարբեր է, բայց հիմնականում ես հանդիպել եմ այդ թիվը։ Եվ քո ինֆրաստրուկտուրան դու պետք է կրկնօրինակես գեոգրաֆիկ առանձին տեղում։ Եվ բնականաբար պետք է պարբերաբար ինֆորմացիան փոխանակվի, որպեսզի disaster-ի դեպքում դու ունենաս քո ինֆորմացիան արդեն ուրիշ տեղ։ Հա, այսինքն նույնիսկ այդ պատերազմի, պատերազմի դեպքում 60 կիլոմետրը կարծում եմ քիչ է, բայց մենք հեսա կտեսնենք ամպայն տեխնոլոգիաների դեպքում, դա արդեն ամբողջ երկրագունդը մեր համար դառնում է որպես disaster-ի մաս։ Այսինքն մենք կարող ենք գտնվելով նույն Հայաստանում մեր ինֆրաստրուկտուրայի disaster-ը պահել օրինակ Ավստրալիայում։ Լավ, անցնենք առաջ, լսում եմ։ Ձեր հասկանալի է, եթե մենք ունենք մի քանի օրինակ մեր համակարգի, այդ դեպքում խնդրի առաջանում դեպքում ո՞նց ենք որոշում, որն է այն օրինակը, որը պետք է վարիտ։ Շատ լավ հարց եք տալի, բայց մի փոքր էսա մենք որոշ մասնագիտական տերմինոլոգիային ու այդ process-ներին կծանոթանանք, ու արդեն վերջում ոնց որ ընդհանուր մի հատ օրինակի վրա կբերենք, թե ընդհանրապես ո՞նց է այդ որոշումները կայացվում, ինչ ոնց որ գործոնների հիման վրա ոնց ենք որոշում կայացնում, թե ոնց պետք է կազմակերպել մեր non-stop database infrastructure-ն կամ non-stop application համակարգը, հա, օգտագործելով cloud տեխնոլոգիաները։ Մի փոքր ուշ, եթե գտնեք, որ ձեր հարցին չպատասխանեցին, խնդրում եմ նորից բարձրացնեք, բայց կարծում եմ ձեր պատասխանը կունենաք։ Հիմա տեսեք, ընդհանրացված է այն բոլոր ֆակտորները, որը ասացի կարող է համակարգի հասանելիության վրա ազդել, բայց չէ որ մենք խոսում ենք, էլի ասենք պատկերացրեք նույն բանկը, հա, չգիտեմ, սերվերի պրոցեսորից սկսած, մարդու ինչ-որ ծրագրային կամ ասենք Windows օպերացիոն համակարգի կամ ասենք database software-ի հետ կապված, եթե փորձ ունեք, հաստատ կունենաք լիքը խնդիրներ, որ ասենք ինչ-որ patch-երի կամ ինչ-որ բաների ասենք պակասության դեպքում ձեր համակարգը պրոստը չի աշխատի։ Ես օրինակ էլի իմ փորձից կարող եմ ասել, ժամանակի ընթացքում համակարգը սկսում էր պարզապես առանց որևէ պատճառ SQL server-ը 16 core-անոց processor-ով server-ի վրա առանց load-ի ինքը սկսում էր 16 core-ն 100% զբաղացնել
ու ոչ մի բան չանել։ Բայց որ երբ որ իրա վրա նայում ես իրա load-ը, նայում ես սովորական մի քանի հատ սեսիայը, որը ընդհանրապես չպետք է։ Ժողովուրդ ոչ մի, այսպես ասած, ներգործություն չէր օգնում, չէր փրկում։ Ով կարա ասի, ես ոնց այդ լուծումի ոնց դրա տակից դուրս եկա։ Windows SQL Server։ Հա։ Ո՞վ է Windows-ի հետ շատ աշխատել, ո՞վ է SQL Server-ի հետ աշխատել, հա։ Restart, շատ ապրեք։ Restart։ Restart-ը միանշանակ օգնում է։ Նո իհարկե հետագայում, երբ որ մի փոքր ավելի շատ արդեն ոնց որ ուսումնասիրեցինք, հասկացանք, որ դա վերսիայի հետ կապված խնդիր է, ու վերսիայի փոփոխությունը service pack-երի apply-ը արդեն մեր այդ խնդիրը վերացրեց։ Հիմա արդեն ուզում եմ խոսեմ հենց այդ terminology-ի եւ այդ ոնց որ գաղափարների մասին, որը մեզ օգնելու է, որպեսզի մենք կազմակերպենք մեր ինֆրաստրուկտուրան, մշակենք մեր ինֆրաստրուկտուրան ճիշտ եւ մեզ ապահովագրենք եւ disaster-ից եւ մեր նշված բոլոր ֆակտորներից։ Նախ առաջինը ուզում եմ խոսենք service level agreement termini մասին, SLA։ Ծանոթ է, ժողովուրդ։ Ուրեմն նայեք, SLA-ը դա մի, այսպես ասած, թիվ է, նու թվի վերացված, ինքը տոկոսով է չափվում, հա։ SLA-ի այդ թիվը պայմանավորվում է software provider-ը եւ client-ը, այսինքն client-ը, երբ որ կախված իր համակարգ, թե ինքը ինչ համակարգ է ուզում, իր համակարգը ինչքան հասանելի պետք է լինի տարվա կտրվածքով, client-ը եւ software provider կազմակերպությունը իրար հետ պայմանավորվում են մի թիվ։ Այդ թիվը հիմնականում 99 կամ 90%, հա, մենք հեսա կտեսնենք, թե թիվը ոնց է ձևավորվում։ Ну, օրինակներով իհարկե բոլոր терմիններին ավելի ոնց որ կծանոթանանք ու կհասկանանք, թե մեր իրական կյանքում, այսպես ասած, ճարտարապետությունը մշակելուց ոնց է, մենք ոնց ենք առնչվում այս терմիններին։ Հաջորդ терմինը դա RPO կամ acceptable data loss, recovery point object, ա, չէ, մի վարքյան։ Հա, recovery point objective։ Ուրեմն նայեք, երբ որ տվյալների բազան մենք նախագծում ենք, մեզ պետք է էլի ոնց որ ով որ պետք է օգտագործի այդ տվյալների բազան, ինքը պետք է գիտակցի, օրինակ իր համար այդ acceptable data loss-ը, այսինքն ամենա մինիմալ տվյալների ժամանակը, ժամանակահատվածը տվյալների կորստի ինչքաննա իր մոտ։ Դե բնականաբար, երբ որ մենք խոսում ենք օրինակ բանկային համակարգերի մասին կամ բան, դա 0 պետք է լինի, հա, ի՞նչ է նշանակում, ասենք 3 րոպեվա տրանզակցիաները որ կորի, ոչինչ։ Բայց ունենք համակարգ, ասենք կարա լինի համակարգեր, որ օքեյ, եթե ինչ որ մի ժամանակվա տվյալներ կորի, մենք էլի ֆայլերից կարանք վերականգնենք։ Իրականում ինչու՞ն է, ասենք, խնդիրը, ժողովուրդ, իրականում այս թվերը, ասենք, SLA-ի բարձր տոկոս ապահովել կամ recovery point objective-ը բարձր ապահովելը, դա նշանակում է դուք պետք է բավականին լուրջ ներդրում անեք ձեր ինֆրաստրուկտուրայի վրա, հա, որպեսզի դուք կարողանաք, օրինակ, 0 data loss ունենաք, այսինքն ձեր մոտ acceptable data loss-ը լինի 0։ Բայց մենք կտեսնենք իրականում ինչ հնարավոր տարբերակներ կա, որ կարող ենք կազմակերպել այդ ամեն ինչ։ Հաջորդ терմինը recovery time objective նշանակում է, եթե մեր հիմնական ինֆրաստրուկտուրան, մեր տվյալների բազաները վառվեց, հա, բանկում, ինչքան ժամանակ հետո մենք պետք է մեր համակարգը ունենանք աշխատանքային վիճակի, որպեսզի մեր կլիենտը նորից շարունակի աշխատել։ Էլի կախված կարևորությունից համակարգի, այս թիվը կարա լինի փոքր, մինչև 1 րոպե, կամ մեծ, մինչև մի օր կամ մի քանի օր։ Նո, այս терմինը նաև, այսպես ասած, ունի իր այլ ձևակերպումը, my time between failures, այսինքն այն ժամանակահատվածը, որը failure-ից մեզ բաժանում է մինչև նորմալ աշխատանքային վիճակի համակարգը ունենալը։ Հաջորդ խնդիրը, որը էլի համակարգի հասանելիության վրա կարա ազդի, դա performance-ն է։ Performance-ը ժողովուրդ տվյալների բազաների ամենաթույլ կողմն է, որ դու կարող եք ունենալ շատ լավ hard-ի վրա, հա, ձեր տվյալների բազան հավաքած, այսինքն դուք լուրջ
ներդրում անեք, լավ սե արագագործ սերվերներ ունենաք, շատ պրոցեսորների քանակ ունենաք եւ այլ եւ այլը, բայց performance-ի պատճառով ձեր համակարգը պարզապես չաշխատի։ Ինչի՞, որովհետեւ դուք չեք նախատեսել, որ ձեր տվյալների բազաներում, ասենք, պետքա պահեք մի քանի միլիարդ տողանոց աղյուսակներ։ Այսինքն պետքա database-ի performance-ը էլի շատ լուրջ ուշադրություն դարձնել, որպեսզի նա performance-ը չխանգա, այսինքն չլինի պատճառ, որպեսզի մեր համակարգի հասանելիությունը ընկնի։ Ну, պատկերացեք, մենք, հա, DR ունենք, մենք հասանելիություն ունենք, բայց մեր համակարգը չի աշխատում, մեր database-ը կախվել է։ Ո՞ւմ է պետք, այդքան ծախսարել ենք, բայց մեկա այս performance-ի պատճառով մենք կարող ենք էլի մեր համակարգի հասանելիությունը խաթարել։ Հաջորդ տերմինը դա downtime։ Դեն ժամանակահատվածն է, որի ընթացքում մեր համակարգը անհասանելի է։ Լավ, այսինքն, ну, կարա լինի դա planned downtime, այսինքն մենք նախատեսում ենք, որ պետք է մեր համակարգը այս ժամից այս ժամը չաշխատի։ Ինչի՞, որովհետև ասենք ինչ-որ hard ենք փոխում, ինչի՞, որովհետև ինչ-որ soft ենք փաչանում, update ենք անում, ինչ-որ օպերացիոն համակարգ ենք փոխում։ Բայց հեսա կտեսնենք, լինում է դեպքեր, երբ մենք դրա ժամանակն էլ չունենք, այսինքն մենք downtime տալու ընդհանրապես հնարավորություն չունենք։ Այդ դեպքում ինչպես է պետք այդ ամեն ինչը կազմակերպել։ Այն տերմինները մի փոքր արդեն ավելի պատկերավոր, այս աղյուսակի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը դարձնել, SLA-ն է, որը նշեցի, հա, 99-ով է չափվում։ Ինչ նշանակում ունենալ համակարգի SLA-ը 99%։ Նշանակում է, որ այդ համակարգը պետք է անհասանելի լինի օրվա մեջ ոչ ավել քան 14 րոպե։ Ну да, սովորական բանաձևով է հաշվում, դառնում է շաբաթվա մեջ 1 ժամ 40 րոպե, ամսվա մեջ 7 ժամ 18 րոպե, տարեկան 316 ժամ։ Եվ ամենաբարձր, այսպես ասած, SLA-ը, որը այս պահեդրությամբ հնարավոր է ստանալ, դա 5-9-ն է։ 99.999, որը տարեկան 5 րոպե։ Բայց ժողովուրդ, տեսեք, այդքան միլիոնավոր դոլարների, միլիարդավոր դոլարների ծախս ենք անում, մեկը կարա տարեկան 5 րոպե մեր համակարգը չաշխատի։ Ну, բնականաբար այդ դեպքում, եթե օրինակ պատկերացեք ատոմակայանի համակարգն է, մենք մինչև 99.95 ունեցել ենք, այո։ Բայց այս պայդրությամբ նաև աշխատում ենք 99.99-ի հասնել։ Իրականում, ինչպես նշեցի, մեր կլիենտներից ունենք շատ պահանջկոտ կլիենտներ ունենք, օրինակ եվրոպական երկրներից, որոնք, այո, իրանք full, այսինքն մեզանից պահանջում են։ Մեր համակարգը պետք է եւ բարձր հասանելիություն ունենա, եւ disaster recovery side ունենա, եւ մենք եւ այդ ամեն ինչի հետ մեկտեղ կլիենտը պահանջում է քիչ վճարել։ Այդ այ շատ կարևոր, որովհետեւ օքեյ, ասենք բոլորս էլ կարող ենք միանգամից կլիենտին ասել, դե հա, եթե ուզում ես, օքեյ, վերցնում ես ամենավերջը, ամենաբարձր, ասենք, արժեքով սերվերային համակարգերը, raid ենք անում, mirror ենք անում, կրկնօրինակում ենք, disaster side-ը այսքան կիլոմետր հեռու, իրար մեջ օպտիկական կաբելով միացնում ենք եւ այլ եւ այլ, բայց դա արդեն կլիենտին ստիպում ենք մի քանի տասնյակ միլիոն դոլարների ծախս անել։ Իսկ կլիենտներ ունենք, որոնք եւ պահանջում են, եւ չեն ուզում այդքան ծախս անել։ Ну, իհարկե, այդտեղ արդեն մեզ օգնության է գալի cloud տեխնոլոգիաները, որի մասին մենք հեսա մի փոքր ուշ կխոսենք ու կփորձենք մեր փորձը կիսվել, հա, թե մենք synergy-ում ոնց ենք այդ ամեն ինչին հասել։ Հարց, լսում եմ։ Շատ լավ, ճիշտ հարց եք տալիս, իրականում հարցը կրկնեմ մյուսներն են, որ լսեն, ուրեմն downtime-ի մասին է խոսքը, հա, այսինքն downtime-ը, որ նշում ենք, ինքը արդյոք planned թե unplanned-ի մասին է խոսքը, երբ որ մենք համակարգը նախատեսում ենք ինչ-որ գործողություն, ինչ-որ փոփոխություններ անել, թե unplanned, այսինքն համակարգը ինչ-որ օրվա մի ժամի, ասենք գիշերը 12-ին crash եղավ, չաշխատեց։ Իրականում downtime-ը, այո, հենց երկու մասի էլ բաժանվում է՝ planned եւ unplanned։ Planned downtime-ը դա այն է, երբ որ մենք պլանավորում ենք, նախ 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 կան
կլիենտի հետ պայմանավորվում ենք, մի ամիս առաջ իրան սկսում ենք տեղեկացնել, որ այսինչ օրը, այսինչ ժամից սկսած համակարգը մեկ ժամով անհասանելի է լինելու, և այդ մեկ ժամվա ընթացքում մենք պետք է հասցնենք մեր համակարգի maintenance աշխատանքները բոլորը ավարտին հասցնենք։ Եվ ճիշտ եք ասում, հաջորդ հարցը, բայց եթե plan-ի downtime-ը ունենում եք, այդ դեպքում ոնց կարանք մենք հասնենք նրա, որ մեր SLA-ի տոկոսը բարձր լինի, այսինքն եթե օրինակ վերցնեմ 99.999-ը, օրական կտրվածքով դառնում է մոտավորապես 1 վայրկյան անհասանելի, բայց ոնց ենք մենք մեր maintenance-ները կազմակերպելու։ Իրականում այս դեպքերում մենք ստիպված ենք լինում արդեն 2 տարբեր ինֆրաստրուկտուրաների հետ գործ ունենալ։ Այսինքն cluster-ների բաժանել, մի cluster active cluster-ներ են, նո ճիշտ է, database-ի մասին խոսելուց active cluster դեռ մինչև հիմա Oracle Rack-ն է, real application cluster-ն է, որ այդ թույլ է տալիս, բայց նման եթե օրինակ ունենք նման դեպքեր, մենք արդեն հաշվի ենք առնում, թե ինչ database տեխնոլոգիա պետք է օգտագործեն։ Եթե ունես active clustering համակարգ, դու կարող ես ժամանակի ցանկացած պահի մի cluster-ը, մի node-ը cluster-ի down տաս, իրա վրա maintenance անես, քո հասանելիությունը դրանից չի տուժում, որովհետև այն մյուս node-ը ինքը active-ա, ինքը բոլոր active connection-երին սպասարկում է։ Իհարկե դու պետքա պլանավորես դա հնարավորինս քիչ peak ժամերի, որովհետև դու նախատեսել ես քո cluster-ի node-երը շատ, բայց դու ես պայծրությամբ ինչ-որ մի node down ես տալիս, այսինքն իրա power-ը էլ քո cluster-ին համակարգը չի օգտագործելու, այսինքն դա էլի պետքա պլանավորել ճիշտ, գախված քո համակարգի առանձնահատկություններից, գախված թե քո համակարգում ժամային հա տեսանկյունից, այսինքն ո՞ր ժամերն է, որ հնարավորինս թույլ է ծանրաբեռնվածությունը։ Ահա չէ, իրականում սա ամեն ինչը իր մեջ մտնում է։ Այո։ Եթե դու մի ժամ նույնիսկ հա կարաս նոդերով անես, բայց երբեմն լինում է ոչ ոչ ամբողջ cluster-ը, то есть ամբողջ server-ը unavailable է։ Այդ դեպքում դու պետք է արդեն ունենաս մի հատ ուրիշ ինֆրաստրուկտուրա քո այդ data center-ից դուրս, գիտեմ, որ դու պրոստը failover-ն ես իրա վրա, քո համակարգը էլի աշխատի։ Գիտեք, այդ ամենի չկախված է, թե ձեր համակարգը ինչքանով է պետք 24 անգամ 7 աշխատի։ Եթե օրինակ ինչ-որ, չգիտեմ, ուսումնական հաստատության համակարգ է, հա, որ ասենք աշխատում առ օրվա 9-ից մինչև 3-օյան, ասենք, չգիտեմ, 6-ը, 7-ը, օքեյ, դրանից հետո երբ ուզում ես, ինչ ուզում ես կազմակերպի, բայց եթե օրինակ քո ծրագրային համակարգը այնպեսի համակարգ է, որը օրինակ չգիտեմ, worldwide իրան օգտագործում են, այսինքն ժամից կախված չի, իրան միշտ անընդհատ օգտագործում են 24 ժամ, այդ դեպքում արդեն դուք պետք է նախատեսեք նման դեպքեր։ Հետո տեսեք, դուք ասում եք շաբաթա, կիրակիա, ոչ աշխատանքային օր, այդ ամեն ինչը Հայաստանի համար։ Իսկ եթե մենք worldwide ենք խոսում, օրինակ այն երկրներ, որտեղ ոչ թե շաբաթ, կիրակին, ոչ աշխատանքային, այլ ուրբաթ, շաբաթն, ոչ աշխատանքային, կամ տոնորերը լրիվ տարբեր են, լավ։ Դրա համար այս տոկոսները կամ այս SLA-ի գաղափարը, երբ որ պայմանավորվում են, այստեղ ոչ մի բան հաշվի չառնում։ Այստեղ խոսում են միայն plan-ed եւ unplanned downtime-երի մասին։ Իմիջայլոց SLA-ի տոկոսը իր մեջ չի ներառում unplanned downtime-ները։ Իհարկե դա չի նշանակում, որ software provider կազմակերպությունը կարա իրան թույլ տա, ասենք, դիքա unplanned downtime-եր ունենա։ Դա իր ռեպուտացիան է, իհարկե։ Okay, մի փոքր չեմ, մի հատ հետո, հա։ Այստեղ էլ ուրեմն այն նախքին երկու տերմինոլոգիայի մասին ուզում եմ մի հատ նայենք, recovery point objective, recovery time objective։ Ու այս մեր ժամային գոտի բանն է, հա, աղեղն է, առանցքն է։ Ասենք ինչ որ մի ժամանակի պահի, ենթադրենք այս պահին մեր համակարգը crash եղավ, պաժառ ընկավ, ջր հեղեղ, չգիտեմ, կամ մարդկային ֆակտորի պատճառով ինչ որ մեկը բանը անջատեց, նեղացել էին իրան, տենց data center-ից կաբելն անջատեց։ Ուրեմն ինչա տեղի ունենում։ Ուրեմն այն ժամանակը, որ վերջի մեր, այսպես ասած, արխիվացիան էր տեղի ունեցել եւ մինչեւ այդ ինցիդենտի ժամանակը հատվածը, դա հենց actual data loss, այսինքն հենց այն տարածքն է, հենց այն ժամանակը հատվածն է, որի տվյալները դուք կարող եք կորցնել։ Չէ՞ որ համակարգը, նույն database համակարգը, այնպես չի, որ դուք
վարկյանը մեկ բեքափ է կանում, չէ՞, այնպես բան հնարավորը չի, չէ՞։ Ինչ որ ասենք կախված է տվյալների կարևորությունից, չափից, հոսքերից, դինամիկությունից, ասենք կարող է վերցնել օրը մի անգամ արխիվացիա անեք, կարող եք վերցնել կես ժամը մեկ, 5 րոպեն մեկ լոգերը արխիվանեք, բայց մեկը դուք չեք կարա ամեն վարկյան արխիվանել, իսկ ինցիդենտը կարա տեղ ունենա ամեն վարկյան։ Եթե օքեյ, եթե օրինակ 5 րոպեն մեկ եք դուք արխիվացանում, մինչև 5 րոպեի դատա կարա կկորցնեք։ Բայց ինչ եթե մեր acceptable data loss-ը կլիենտը ասում է 0, ուզում եմ հասկանանք այս տերմինոլոգիան որը ինչ է նշանակում։ Եվ ինցիդենտի տեղի ունենալուց հետո մինչև որ ժամանակահատվածը, որ մենք այդ մեր ամբողջ ինֆրաստրուկտուրան էլի կհասցնենք up բերենք եւ աշխատանքային վիճակում ունենանք։ Լավ, այս RPO, RTO-ի գաղափարները սրանք են։ Հիմա այս օրինակների վրա կնայենք ու կտեսնենք, թե ոնց ենք այդ ամեն ինչը cloud-ներում կազմակերպում։ Հիմա այստեղ մի հատ աղոսա կա ժողովուրդ, որտեղ մեր, այսպես ասած, օրինակից այս RPO, RTO-ի չափերը վերածել ենք գումարի։ Նա այս գումարը վերաբերվում է ինֆրաստրուկտուրայի եւ լիցենզիաների այդ ծախսին, որը մենք պետք է անենք։ Ուրեմն նայեք, ստեղ RPO, այսինքն data loss-ն է, ստեղ time objective-ն է, թե մեր downtime-ը ինչքան պետք է լինի։ Եթե խոսում ենք 0-ից 1 վարկյան RPO, 0-ից 1 վարկյան RTO, միջին, ասենք, չափերով տվյալների բազաների ինֆրաստրուկտուրայի դեպքում, միջին չափերը ասում եմ, ասենք, պատկերացեք 800 GB ինֆորմացիա ունենք մեր database system-ում, ասենք SQL server-ում, իսկ մեր տվյալների օգտագործողների թիվը, քնքարենտ օգտագործողների թիվը 200 օգտագործող։ Մոտավորապես միլիոնից ավել դոլար պետքա, որպիսի մենք, որպիսի իրա մեջ կազմակերպենք multi active server-ներ, ինչ-որ ռեպլիկացիաներով, սինխրոն եւ այլն եւ այլը։ Այսինքն այդ միլիոնից ավել մեզ պետքա եւ soft-ի լիցենզիաների համար, և hard-ի համար, որպեսզի մենք ունենանք 0-ից 1 RPO, 0-ից 1 RTO։ Այս դեր խոսում եմ փոքր համակարգերի մասին։ Իսկ երբ որ մենք գործ ունենք մեծ համակարգեր, այսինքն երբ որ մեր համակարգից կարա միաժամանակ օգտվի, ասենք ոչ թե 200 հոգի, այլ 200 000 հոգի կամ 1000 հոգի, պատկերացրեք, այս թիվը երկրաչափական պրոգրեսիայով մեծանում է։ Relational, այո, relational database management համակարգերն իրականում այն ինչը մենք ոնց որ արել ենք ու այս թվերը մեր ռեալ օրինակներից ենք էլի ցույց տալիս։ Ուրեմն 0-ից 1 data loss, մինչև 1 րոպե downtime, 100-ից մինչև 500 000-ի սահմաններում, էլի նույն են մեր 800 GB database-ի եւ 200 concurrent user-ի համար։ Ու բնականաբար ինչքան մենք հեռանում ենք այս 0-ից 1-ից, այնքան այդ թվերը փոքրանում է։ Աստեղ իրականում դատար կա, որովհետև ասենք տրամաբանական չի լինի, ասենք ունենալ 1 րոպե data loss եւ 1 րոպե downtime։ Այսինքն իրական պայմաններում եթե data loss-ը 1 րոպե է, time objective-ը 1 րոպե պետք չի։ Time objective-ն ու մի խոսքով իրական պայմաններից ելնելով մենք լրացել ենք այս մասը եւ ստեղ արդեն 1 ժամ 1 րոպեն 50-ից 250 000, ստեղ նաեւ նշված է տեխնոլոգիաները, էլի, որը մենք օգտագործել ենք։ Օրինակ այս դեպքում օգտագործել ենք Windows-ի clustering, always on availability group-ը, synchron database mirroring։ Okay. Անցի առաջ։ Հիմա ժողովուրդ, մի փոքր խոսենք, թե բարձր հասանելիությունը ոնց ենք ապահովել database-երում։ Այս այն դեպքն է, երբ որ մենք խոսում ենք on-premise, այսինքն մենք ունենք data center, իր ունենք մեր database server-ը, հա, ու server-ները այս դեպքում։ Ոնց կարելի է խուսափել են ֆակտորներից, որը մենք այդքան դիտարկեցինք ու մեր համակարգը հասանելի պահել անկախ այդ ֆակտորներից։ Իրականում էլի խոսում ենք SQL server-ի մասին, որպես database management system-ը մենք օգտագործում ենք clustering-ը կամ replication կամ log shipping-ը, կախված RPO-ից, RTO-ից։ Ինչի կախված, ժողովուրդ, որովհետև եթե RPO, RTO-ն փոքր է, այդ դեպքում արդեն, եթե օրինակ մոտ է 0-ից 1-ի,
այլ ընտրանք չունենք, մենք պետք է կլաստերինգ օգտագործենք։ Այդ դեպքում մեզ պետք է մինիմում 2 սերվերային նոդ, մեզ պետք է այդ 2 սերվերային նոդի միջև shared storage համակարգ, որպեսզի մենք ժամանակի ունենում ենք ժամանակի միևնույն պահին 1 active node, հա, SQL server-ում, դա այդպես է կազմակերպված։ Եվ ցանկացած պահի, եթե մեզ պետք է failover անել, մենք կարող ենք failover անենք մյուս node-ին, մենք այս մի node-ի վրա մեր գործողությունները անենք, մեր plan-ի downtime-ը անենք, հա, maintenance-ները անենք, ու էլի հետ շուրտանք cluster-ի node-երի մեջ failover-ը կազմակերպենք։ Ու իրականում էլի մեր փորձի ընթացքում գործենք ունեցել եւ Oracle-ի cluster-ինգի հետ եւ MS SQL-ի cluster-ինգի հետ ունեցել ենք դեպքեր, երբ որ RPO-RTO-ն բավականին մեծ թիվ է եղել, մենք օգտագործել ենք SQL server-ի log shipping տեխնոլոգիան։ Ծանոթ է ժողովուրդ։ Ընդհանրապես արխիվ լոգերը տեղափոխում է մի server-ից մյուս server, հա, որ ժամանակի ցանկացած պահի հիմնական server-ի հետ ինչ որ խնդիր լինի, իհարկե այդ դեպքում այդ acceptable data loss-ը մի փոքր ավելի մեծ է։ Այո, change log-երի մասին է խոսքը։ Եվ ինքը իրականում էլի բավականին էժան լուծում է, քան ասենք օրինակ cluster-ինգը եւ այլ եւ այլը, բայց էլի լուծում է կախված RPO RTO-ից։ Այսինքն ինչ։ Իհարկե, մենք նույնիսկ Postgres-ով աշխատում ենք, ինքը շատ լավ էլի բան տարբերակ է, նո open source, բայց կախված կլիենտի ցանկություններից, օրինակ մենք կլիենտ ունենք, ասում եմ, ես այն կարգի sensitive data եմ բան, որ ես ուզում եմ enterprise solution-ներ մենակ օգտագործվի իմ համակարգում։ Ու ինքը պատրաստ է դրան։ Ծախսերի ո՞ր տոկոսն է software-ը, Գիտեք, ճիշտ լավ հարց եք տալիս, իրականում եթե խոսում ենք Microsoft-ի մեր փորձից ելնելով, երբ որ խոսում ենք Microsoft-ի տեխնոլոգիաներով այս ամեն ինչը կազմակերպելու մասին, կարելի ասել երևի 60-40, այսինքն 60%-ը ծախսի գնում է licensing-ի համար։ Oracle-ի դեպքում ավելի շատ։ Ինչի՞, որովհետև 0-ից 1-ի դեպքում մենք պետք է մենք ստիպված ենք օգտագործել Enterprise Edition-ներ, մենք ստիպված ենք օգտագործել ARAG դիսկեր, հա, ու մի քանի կոպիաներով, իսկ Enterprise Edition-ի լիցենզիան արդեն ըստ Core-ի բավականին թանկ լուծում է։ Բայց ամեն դեպքում էլի կլիենտները կախված իրանց համակարգի կարևորությունից, իրանք են որոշում այդ RPO, RTO, SLA, դա այդ պարամետրերն են, որոնք որոշվում է կլիենտի կողմից, հա։ Մենք որպես օրինակ software provider կազմակերպություն ու մենք ասում ենք, որ օքեյ, դուք ուզում եք RPO, RTO-ն այսքան լինի, ուզում եք SLA-ը այսքան լինի, մենք նախագծում ենք ինչ-որ ինֆրաստրուկտուրա, որի արժեքը այսքան է կազմում։ Իրանք համաձայնվում են, իրանք արդեն այդ ծախսերը անում են, բայց ամեն դեպքում ոնց որ որոշումը կայացվում է մեր կողմից բնականաբար, ու բնականաբար հետագայում մենք պետք է support անենք, որ այդ թվերը իրական լինեն, հա։ Okay, նույն high availability տեսանկյունից, ինչպես նշեցի, կա PostgreSQL-ը նույնպես, ինքը open source տարբերակ է, ինքը էլի full AC support RDBMS համակարգ է, եւ էլի replication-ի գաղափար ունի, որի միջոցով էլի կարող ենք բարձր հասանելիություն ապահովենք, այսինքն տարբեր սերվերային համակարգեր ունենանք եւ բարձր հասանելիությունը այդ տարբեր սերվերների մեջ ապահովենք։ Նախորդը, միանգամից գնալու է secondary data center-ը։ Նայեք, կախված է թե ինչ տեխնոլոգիա է օգտագործվում բարձր հասանելիության դեպքում։ Եթե cluster-ing-ը, այո։ Եթե cluster-ing-ը, այո, մարդկային error-ները, այսինքն մարդու կողմից այդ գեներացված սխալները միանգամից գնում այնտեղ։ Միանգամից գնում այնտեղ, այո։ Գիտեք, այսպես ասեմ, կարա նման բաներ լինի, այդ դեպքում դուք պետք է, ու իրականում կախված է թե ինչ տեխնոլոգիա եք օգտագործում, օրինակ Oracle RDBMS համակարգը ունի մի տեխնոլոգիա կոչվում flashback։ Ցանկացած table կարող ես վերականգնել իր նախքին, ասենք 10 վայրկյան առաջվա դրությամբ։ Կամ եթե օգտագործում ենք SQL server-ը այդ դեպքում, եթե մենք նախատեսում ենք, որ կարա, այսինքն նայեք, օգտագործողների permission-ները մենք ենք տալիս, չէ՞, մենք ենք
մենք գիտենք ինքը ինչ կարող է անել, օգտագործող օրինակ մեր live համակարգում կարա update գրի առանց worry-ի։ Եթե պետք է գրի, եթե կարա գրի, այդ դեպքում մենք նախատեսում ենք, որ ցանկացած պահի կարող է մեկը օգտագործել, ասենք, աշխատացնել update առանց սխալմամբ, առանց worry-ի։ Այդ դեպքում մենք պետք է մեզ ապահովագրենք։ Ոնց ենք ապահովագրում արխիվների միջոցով։ Չէ, SQL injection-ը ուրիշ խնդիր է, SQL injection-ը։ Իրականում այո, այդ թվերը ինչքան ասենք մեծ է, այնքան, բայց միևնույն ժամանակ էլի եմ ասում, կան դեպքեր, որ պետք է դրան հասնել։ Օրինակ, նման դեպքերում պարզապես ասենք մարդկային բաների ֆակտորները այնքան է մինիմումի հասցված, որ ասենք նույն այդ permission-ների set-երի գաղափարով բանով, ասենք production համակարգում ոչ ոք իրավունք չունենա հաստատ ասենք update-ի պայման գրել։ Պետք է բոլորը աշխատեն ինչ-որ նախորոք սահմանված procedure-ների միջոցով։ Լավ, իսկ ինչ վերաբերում է SQL injection-ներին, okay, SQL injection-ները դրանք շատ հայտնի խնդիրներ են, որոնք նու վերջնական նպատակը database համակարգերը շարքից անել կամ ընդեղ ինչ-որ փոփոխություններ անել։ Բայց էլի, եթե մենք աշխատում ենք նախորոք մշակված procedure-ների միջոցով, որտեղ մենք նաև նախատեսել ենք, որ այդ SQL injection-ը կարող է լինի եւ մենք իր ոնց որ հակառակ ինչ-որ գործողություններ արդեն նախատեսել ենք։ Այսինքն նայեք, դուք ֆակտորներ եք նշում, շատ ճիշտ ֆակտորներ եք իրականում նշում, բայց այդ ամեն ինչը համակարգը նախագծելու առաջի վարքյանից պետք է հաշվի առնել։ History-ն այսպես թե այնպես կպահեք, բայց ինչքան էլ ուզում ես history պահի, հիմա համակարգ live համակարգի վրա, ասենք, մեկը update աշխատացրեց։ Հետո ինչ ես անելու, համակարգը downtime-ը տալու, գտնես նախորդ վարքյան, նախորդ րոպեի, ասենք, արխիվը, restore ես անելու, բայց որ մենք խոսում ենք, ասենք, այնպիսի համակարգերի մասին, որտեղ database-ի չափը 1 terabyte-ա, իր restore-ը տևել է 3 ժամ։ Լավ, օքեյ, բերեք մենք շարունակենք այս հարցերի ընթացքում, արդեն բան կանենք, կփորձենք այդ նմանատիպ խնդիրներին էլի վերադառնալ։ Ժողովուրդ, ինչպես նշվեց disaster-ի հետ կապված, տարբեր, հա, նույն ինֆրաստրուկտուրան տարբեր տեղեր պետք է պահել, որպեսզի ինքեսով ինչ-որ կատակլիզմների եւ այլը դուք ձեր համակարգի եւ հասանելիությունը եւ տվյալները չկորցնեք։ Ну, հիմնականում ասում եմ, պետք է ինչ-որ գեոգրաֆիկ տարբեր դիրքեր, տարբեր տեղեր օգտագործել եւ նույն ինֆրաստրուկտուրան կրկնօրինակել, բայց մենք հեսա մի փոքր ուշ կտեսնենք իրականում cloud-ում ինչքան է այդ ամենի չհեշտացված։ Այս screen-ը վերցրել ենք Microsoft-ի cloud-ից, ունենք այնտեղ հստակ VM-ներ, որոնք DR-ը արած, հա։ Ընդ որում, եթե ես նշում եմ սովորական DR-ի դեպքում դուք ստիպված եք ձեր ինֆրաստրուկտուրան կրկնակի, այսինքն ունենալ, հա, եթե դուք օրինակ ձեր հիմնական main site-ում, ձեր հիմնական data center-ում, ձեր տվյալների բազաների կառավարման համակարգի համար ենթադրենք ծախսել եք $200,000 սերվերների համար, լիցենզիայի համար, DR-ում եւս դուք այդքան պետքա ծախս ունենաք։ Իսկ cloud-ում դա ընդամենը իրանից ներկայացնում է մի հատ սերվիս, ամսական ինչ-որ fee-ով շատ ծիծաղալու թիվ, $70 օրինակ։ Եվ ինքը ավտոմատ արդեն DR-ը կազմակերպում է, ընդհուպ ասենք, մինչև մենք արանք ասենք մեր հիմնական սայդը, սերվերը ունենանք այստեղ, ինքը DR-ը կազմակերպի ասենք աֆրիկյան ինչ-որ Microsoft-ը իր data center-ների մեջ։ Так, ну, էլի նույն տեխնոլոգիաների միջոցով է կազմակերպում log shipping, այնտեղ storage-ի մակարդակով ինքը շիփանում տվյալները եւ այլ եւ այլը, որը ընդհանրապես մենք սկիչ ենք էլ նկատում, այսինքն համակարգի հասանելիության վրա ինքը չի ազդում։ Հիմա մի փոքր խոսենք cloud-ի տեխնոլոգիաներից, ժողովուրդ, ու արդեն պատմեմ, թե cloud-ով ոնց ենք այդ ամեն ինչը կազմակերպում։ Իմ, այսպես ասած, բանը մենք այսքան խոսեցինք, իմ ցանկությունը այն էր, որ դուք հստակ պատկերացում կազմեք, թե նախնական, ասենք, ինֆրաստրուկտուրան նախագծել տվյալների բազաների համար, տվյալների բազաների կառավարման համակարգի համար ինչքան ֆակտորներ է պետք հաշվի առնել, հա, ու երբ որ ունենում եք լուրջ պահանջկոտ կլիենտներ, ինչքան շատ, այսպես ասած,
խնդիրներ կա, որ պետքա հաշվի առնենք։ Հիմա կտեսնենք, թե cloud-ում ոնց է այդ ամեն ինչը շատ ավելի հեշտացված եւ ավելի քիչ ծախսատար։ Cloud-ի սերվիսներին մի փոքր ծանոթացնեմ, եթե ծանոթ չեք։ Շորտստեղ օրինակ դիտարկում ենք այն քեսը, երբ որ on-premise-ը համակարգը դրված, այսինքն on-premise, այսինքն data center-ը մերն է։ Մեր սեփականությունն է, սերվերները մերն է, այսինքն մենք ունենք մեր sysadmin-ներին, հա, մեր network admin-ներին ու այդ ամեն ինչը մեր մոտ է գտնվում։ Ու մեր on-premise-ի դեպքում մենք մեր ծրագրային համակարգը աշխատացնում ենք։ Այդ դեպքում application-ի պատասխանատուն մենք ենք, տվյալների պատասխանատուն, runtime, middleware, operating system, virtualization, server, storage, network։ Որպեսզի մենք ունենանք մի հատ աշխատող application system-ը, այս ամեն ինչի պետքա մենք պատասխան տանք։ Հիմա ինչքան գալիս ենք այս կողմ, այնքան մենք արդեն cloud-ին ենք այդ ամեն ինչը տրամադրում, այս 3 մասը արդեն cloud-ի սերվիսներ են։ Եթե ծանոթ չեք cloud-ի terminology-ից, IaaS, Infrastructure as a Service, այս այն դեպքն է, երբ որ դու չունես data center, բայց ուզում ես քո սերվերները, քո virtual machine-ը, քո համակարգը օգտագործես, այսինքն դու ուզում ես մի հատ ծրագրային համակարգ գնես օգտագործես, բայց դու data center չունես։ Այդ դեպքում հանգիստ կարելի է օգտագործել, ասենք Microsoft-ի կամ ուրիշ ինչ-որ cloud provider-ների infrastructure as a service տարբերակը։ Այս նարնջագույնը արդեն cloud provider-ը վերցնում է իր վրա։ Virtualization, server, storage, network, այսինքն մենք ընդհանրապես էլ գործ ունենք սրանից։ Մենք պետք է ընդամենը մի հատ credit card, բացել մի հատ cloud-ի subscription, վրան մի փոքր փող ունենալ, ընդ որում cloud-ում ռեսուրսները հաշվվում է ժամով։ Այսինքն, եթե դուք, չգիտեմ, ինչ-որ server պետքա գնեիք, որ ձեր համակարգը աշխատելը server-ի արժեքը կազմել էր $200,000, այստեղ, ասենք, այդ նմանատիպ պարամետրերով server-ը դուք կարողանաք վերցնել, ասենք, օրինակ, ամիսը $800, ենթադրենք, հա, բայց ընդ որում այդ server-ը, եթե դուք օրվա ինչ-որ մի ժամի անջատեցիք, դրա համար էլ չեք վճարելու։ Այսինքն, դուք կարող ունեք դեպք, երբ որ ձեր համակարգը ինչ որ մի ժամերի պետք է աշխատի, ինչ որ մի ժամը պետք է չաշխատի, դրա համար դուք չեք վճարելու արդեն։ Infrastructure as a service, իմջալոս մեր կլիենտներից մեծ մասը հենց այս տարբերակն է օգտագործում ա cloud-ում, երբ որ մենք VM-ները ընդ որում շարունակեմ մի փոքր, եթե դուք on-premise-ի դեպքում պետք է այս բոլոր բնակավարների մասնագետներին վարձեք կամ ունենաք, որպեսզի ձեր network կազմակերպեն, storage system-ա դնեն եւ այլ եւ այլ, այս դեպքում մի հոգին, որը կլիկ անելուց լավ է, հա, ասենք, չգիտեմ, Facebook-ից լավ է։ Credit card-ը ընդհանրապես touch անելով իրան subscription բացելով cloud-ում, ժողովուրդ, կարա 15-20 րոպեում մի հսկայական infrastructure-ա ստեղծի cloud-ում։ Ընդհանրապես, թե ասենք, ընտրի ինչ VM-ներ ա ուզում, իրար մեջ ինչ կապ ա ուզում եւ այլ եւ այլ, ու 15-20 րոպե հետո cloud-ն ասում ա ձեր infrastructure-ան պատրաստ ա։ Մյուս սերվիսը, որը էլի մենք օգտագործում ենք cloud-ում, որպեսի մեր, այսպես ասած, նպատակին, հա, հասնենք, non-stop infrastructure-ա ունենանք. Platform as a service. Այս դեպքում եթե նայում եք application-ն ու data-ն, մերնա մնացածը արդեն cloud-ին է։ Ինչ նշանակում cloud-ին է, դրա պատասխանատվությունը cloud-ը վերցնում է իր վրա։ Հա, այսինքն մենք էլ գործ չունենք ցանցից, մենք էլ գործ չունենք այնտեղ storage փչացավ, այսինքն n factor-ները, եթե հիշեք, մեր սկզբի այդ քանը որ նշել ենք, հա, այս դեպքում արդեն շատ-շատ ֆակտորներ cloud provider-ը վերցնում է իր վրա։ Եվ վերջի սերվիսի տեսակը software as a service, ամեն ինչ վերցրած է cloud provider-ի վրա։ Այս պայդրությամբ գոյություն ունեն այդպիսի սերվիսներ, որոնք հենց relational database management system-աներ են որպես սերվիս։ Օրինակ Microsoft-ի cloud-ում այդ սերվիսը կոչվում է SQL Azure։ Դու վերցնում ես URL, ու այդ URL-ով աշխատում ես որպես database, որպես full ACID support-անող relational database management համակարգ։ Ինքը արդեն մնացած ամեն ինչը եւ replication, եւ disaster recovery, եւ 35 օր point in time recovery ապահովում է։ 35 օր point in time recovery-ն ժողովուրդ, ասեմ ինչա նշանակում։ Նշանակում է այս օրվանից սկսած մինուս 35 օր ցանկացած ժամի, ցանկացած վարքյանի կարակ restore-ը մեկ։ Ընդ որում կախված մեր, այսպես ասած, նախատեսված քեյսերի, մենք կարանք շատ հանգիստ ռեպլիկա անենք, այսինքն նույն SQL բանը, սերվիսը կրկնօրինակենք, կամ ասենք, եթե օգտագործում ենք platform as a service-ը, այս դեպքում, եթե
այդ software-ի բաներին ծանոթ եք փուլերին, հա, development, հետո staging, հետո պետք է անցկացվի production, այս դեպքում էլի շատ-շատ բաներ ավտոմատացված են, ընդամենը մի հատ click-ով դու switch ես անում, քո այդ ամբողջ փոփոխությունները, ասենք, development-ից գնաց staging, staging-ից գնաց production. Так, ինչպես նշեցի, մենք հիմնականում աշխատել ենք infrastructure as a service-ի դեպքում եւ software as a service-ի դեպքում օգտվել ենք SQL Azure-ից։ Եվ ոնց որ research-ներ են կարել բավականին, նաև Google-ի որպես cloud provider, իր provider-ած service-ները, ասեմ, որ infrastructure as a service-ի դեպքում բավականին լուրջ, այսպես ասած, առավելություններ ունի Google-ը, կարող եք ինքներդ մի փոքր research անել։ Ուրեմն նայեք, SLA-ների մասին արդեն մենք խոսեցինք, հա։ Երբ որ խոսում ենք Microsoft-ի մասին, Microsoft-ը իր infrastructure as a service-ի համար տալիս է 99.95%, մի հատ այդ post-ը բանը գնա, ահա, 99.95, նշանակում է օրական 43 վայրկյան, այդքան տոկոս SLA տալիս է իր infrastructure-ի համար, բայց Microsoft-ն ասում է, ես հաշվի չեմ առնում unplanned outage-ները։ Այսինքն մարդ ես, եթե իմ data center-ում unplanned մի բան եղավ, այս տոկոսին մենք անտեսում ենք, ոչինչ, ես հետո քեզ ինչ-որ գումարային բաներ կտամ, հա, լգոտաներ ասես ասած կտամ, դու քիչ կվճարես ինձ, բայց մեկա քո հասանելիությունը ընկնում է։ Բայց Google Cloud-ի դեպքում Google-ը official ասես ասած դոկումենտացիաներից են կարդացել, որ ինքը ապահովում է 99.99% SLA իր infrastructure-ի դեպքում, նույնիսկ unplanned downtime-ները հաշվի առած։ Այսինքն, եթե մենք ուզում ենք տենց non-stop համակարգ ունենանք եւ այլ եւ այլ, հա, ունենք մեր database համակարգում, մենք պետք է նախատեսենք մեր database-ը, clustering եւ այլ եւ այլ, մենք կարող ենք cloud-ից վերցնել infrastructure-ան, հա, որը ինքը արդեն SLA-ը իր մեջ ներառած, բայց այս SLA-ը ժողովուրդ եկեք չմոռանանք, որ վերաբերում է infrastructure-ային, հա։ Բայց միևնույն ժամանակ մենք նաև մեր soft-ի, մեր application համակարգի SLA-ը մենք ինքներս պետք է արդեն ապահովենք։ Նո, օգտագործելով clustering, replication, log shipping եւ այլն եւ այլն։ Так, cloud-ի հետ կապված ժողովուրդ շատ-շատ բաներ կա իրականում խոսելու, բայց ժամանակը մի փոքր սուղ է։ Ասեմ նաև շատ մեծ առավելություն, որը մենք մեր փորձի ընթացքում ոնց որ ունեցել ենք։ Օրինակ պատկերացեք, մենք soft ունենք ու ուզում ենք տեստավորել մեր soft-ը, ասենք ինչ որ մեծ քանակությամբ կոնկրետ օգտագործողների համար։ Մեզ դրա համար պետքա օրինակ մեր database management համակարգը տեղակայել 128 կորանոց սերվերի վրա, ասենք 2 TB օպերատիվ հիշողությունով, որտիսի մենք ասենք 5000 կոնկրետ օգտագործողով տեստ անենք, որ հասկանանք մեր համակարգը 5000 հոգի միաժամանակ կարա օգտվի թե չէ։ Դե հիմա պատկերացեք, ասենք 128 կորանոց processor-ով server առնելը, ինչքան թանկ է ու պլյուս դրան հաշվենք առնում, որ մենք Հայաստանում ենք գտնվում, որ մենք պետքա դիմենք distributor-ին, distributor-ը զակաս, տա մի քանի ամիս սպասենք, հասնի եւ չհաշված են ամեն ինչը, որ մենք որպես կազմակերպություն միանշանակ, միանվագ այդ գումարը ծախսում ենք, որը էլի բավականին մեծ գումար է։ Cloud-ի դեպքում ինչ ենք անում։ App ենք անում 128 կորանոց մի հատ virtual մեքենա, մեր համակարգը տեղակայում ենք, մեր տեստերը անում ենք, տևում է ընդամենը մի քանի ժամ ու դա ունենք տալիս։ Մեզանից տանում է ընդամենը մի քանի $100, ու մենք ստանում ենք այն արդյունքը, որը մեզ պետք էր։ Այսինքն ժամանակի ցանկացած պահի դու գիտես, որ դու կարող ես մի հատ հսկայական հզոր infrastructure-ը ապանես մի քանի ռոպեին, ու մի քանի ժամվա ընթացքում։ Եվ իհարկե այդ ամենի չէ, եւ իր մեջ ներառած անվտանգության խնդիրները, հա, չգիտեմ, օրինակ կարծիք կա, որ cloud-ում ինֆորմացիան պահելը վտանգավոր է։ Շուտ ժողովուրդ ջան, cloud provider-ները բոլոր աշխարհում մարկա, այսպես ասած, այդ անվտանգության սերտիֆիկատները իրանք տալիս են, իրանք բավարարում են այդ պայմաններին։ Եվ մի փոքր ուզում եմ էլի ներկայացնեմ, թե մենք ինչ ենք օգտագործում, օրինակ ինչ դեպքեր կա, որ մենք հիբրիդ, այսպես ասած, solution ենք օգտագործում։ Այսինքն լինում է դեպքեր, երբ որ մեր կլիենտները ասում են, օքեյ, մենք ունենք մեր infrastructure-ան, դուք կարաք մեր համակարգի վրա, մեր infrastructure-ի վրա ձեր համակարգը տեղակայեք։ Բայց օրինակ, երբ որ մենք իրանց բացատրում ենք, որ գիտեք, օրինակ դուք պատերազմող երկիր եք, ու շատ հանգիստ կարա ինչ-որ պատճառով ձեր այդ infrastructure-ան փչանա, վերանա,
Այդ դեպքում մենք առաջարկում ենք Google բանը, ասենք, cloud-ը օգտագործել որպես hybrid solution, որպես VR օրինակ. Ունեն իրանք իրանց ինֆրաստրուկտուրան, cloud-ից վերցնում են ինֆրաստրուկտուրան, ընդ որում ժողովրդելի շատ հեշտացած է ամեն ինչը. Կարող ես ինֆրաստրուկտուրան վերցնել, բայց down պահել. Ինքը շատ մինիմալ գումար է վերցնում։ Ընդհանրապես սինխրոնիզացիա է անում քո տվյալները, հա, ու ժամանակի ցանկացած պահի, եթե DR-ի failover-ը պետք տեղ ունենալ, այսինքն քո հիմնական ինֆրաստրուկտուրան ինչ-որ պատճառով շարքից դուրս եկավ, դու գիտես, որ cloud-ում, ասենք Ամերիկայի ինչ-որ մի data center-ում, քո տվյալների ամբողջական պաշտպանված տեսքով դու ունես։ Ինչի՞։ Իհարկե, նայեք, երբ որ նշում եմ, ես անդադ նշում եմ, որ գումար, եթե անջատում եք, գումար չի տանում, գումար չի տանում CPU եւ RAM ռեսուրսների համար, storage-ի համար բնականաբար գումարը տանում է, որովհետեւ այդ storage-ը արդեն ինքը հատկացրել է ձեզ։ Բավականին էժան է։ Իհարկե, եթե հաշվում ես նախնական ծախսերը եւ այլը, բավականին էժան է։ Ժողովուրդ, ուրեմն ինչ տիպի մենք կարանք օգտագործենք cloud-ը որպես, այսպես ասած, hybrid solution։ High availability-ի կարանք ապահովենք։ Իմիջայլոս cloud-ները տալիս են այսպիսի սերվիս, կոչվում է traffic manager։ Դու քո application-ի բանը ոնց որ տալիս ես իրան մուտքի կետը, դու դիմում ես այդ traffic manager-ին։ Ինքը ներսից գիտի, որ քո հիմնական site-ի հասցեն է սա, DR-ի site-ի հասցեն է մյուսնա։ Հա, ու նայում է, եթե հիմնական site-ից մի քանի վարքյան ասենք, ինչ որ ալգորիթմով դու կարաս նախորոք որոշես։ Եթե դիմում է հիմնական site-ին չկա, միանգամից ռեֆերա անում, այսինքն քո կլիենտը, քո օգտագործողը չի էլ զգում, որ ընդեղ ինքը տակից որտեղ գնաց, գնաց cloud, թե գնաց commodity on-premise։ DR կարող ենք ապահովել շատ-շատ դեպքեր ունենք, երբ որ կլիենտները նախընտրում են DR-ի համար հսկայական ծախսեր չանեն, օգտագործեն cloud։ Backup-ների համար ժորտ database-ի backup-ը պահել նույն database-ի server-ի վրա, համարեք, որ դուք չունեք backup։ Դրա համար պետք է էլի նախատեսեք թանկարժեք սարքավորումներ, հա, tape library-ներ եւ այլն եւ այլը, ընդ որում այդ backup-ի tape-երը պետք է ֆիզիկապես տարածքից օրենքով ուրիշտեղ պահվի եւ այլն եւ այլը։ Դրա համար cloud։ Encrypt կարականեք ձեր backup-ները, եթե կարևոր հուշ գաղտնի ինֆորմացիա եւ պահեք էլի cloud-ում։ Եվ էլի որպես storage, cloud-ը կարող օգտագործեք, այսինքն եթե ինֆրաստրուկտուրայում ունեք հսկայական ինչ-որ ֆայլեր, որոնք այս պայծառությամբ ձեզ պետք չեն, բայց չեք կարա ջնջեք, էլի կարա cloud-ում որպես ինչ-որ տարածք վերցնեք, ձեր ֆայլերը ժամանակավոր պահեք։ Իրականում ես այն բոլոր դեպքերն է, որը մենք իրոք օգտագործել ենք ու օգտագործում ենք։ Ու ասեմ, բավականին էժան տարբերակա, որտեղ ասում եմ, նույն է տեստավորման համար կամ DR-ի հետ կապված հարցերում, ասենք շատ-շատ ավելի էժան է եւ ավելի հեշտ է եւ ավելի ժամանակի տեսանկյունից շատ քիչ է։ Հա, օրինակ, էլի օրինակը վերցնենք, ասենք data center հավաքելը, պատկերացրեք, ասենք ինչքան երկար ծանր ու ծախսատար գործ է, բայց նույն բանը cloud-ում, ասում եմ, մի հոգի, մեկը մի հատ credit card, մեջը մի քիչ գումար։ Ու մի քանի ժամվա ընթացքում մի հատ ամբողջ, ասենք, կազմակերպության data center-ներ կարա այդ մի հոգին, նույն իհարկե գիտելիքների արկայության դեպքում կարա հավաքի, configure անի ու production ready համակարգ սարքի։ Մեր բիլնա, տեսնենք վերջն ինչ եղավ, ինքնասպան եղավ թե չէ։ Դե որոշում ես, որ ինքնասպան լինի, բայց քանի որ բանկի զանգեցին, ասին, գիտես, մենք մեր backup-ները ունենք cloud-ում պահված ու ամեն ինչ նորմալ է։ Ինքը երջանիկ է, որտեղ իրա գումարը չէր կորցրել իրականում։ Լավ, շնորհակալություն, այսքանը, ուզում եմ հարցեր տաք, եթե հարցեր կա։ Արտուր, ես քո հարցին պատասխանեցի։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Լսում եմ։ Ինչի հետ։ Անվտանգության, լսում եմ։ Անվտանգը, բայց մենք գիտենք, որ նա Facebook-ը, Google-ը, ինչ որ օրինակ պաշտպան կազմակերպությունը տվյալները տալիս է, չէ՞, մարդկանց։ Իսկ եթե Գերմանիա ինչ որ ֆրանսայսի ինֆորմացիա ունի, չկա վստահ հարալինի, որ ոչնչ չի կարա դրա cloud-ից վերցնել։ Շատ լավ ու տեղին հարց եք տալիս անվտանգության հետ կապված։ Չէ՞ որ cloud այդքան ասեցինք շատ լավն է եւ այլն եւ այլը, բայց չէ՞ որ այդ ամեն ինչը մերը չի, հա։ Մենք կարող ենք օգտվել, մենք կարող ենք օգտագործել,
բայց մերը չի։ Ուրեմն նայեք, այդ դեպքում դու կարող եք պարզապես օգտագործել այնպիսի տեխնոլոգիաներ, օրինակ, եթե խոսում ենք database-երի մասին, հա, նույն SQL server-ը մենք ունեցել ենք նման փորձ։ Մենք օգտագործում ենք Enterprise Edition, որը իր մեջ ներառում է Transparent Data Encryption տեխնոլոգիան, Always Encrypted տեխնոլոգիան, որով դու կարաս ասենք օրինակ 128 միտանոց key-ով քո cell level, այսինքն table-ի մեջ column-ը encrypt անես։ Ու ինչքան ուզում ա access ունենան։ Այդ key-երը դու իրան չես տալիս, այդ key-երը դու ուրիշ տեղ ես պահում։ Ոչ մի ձև իրանք էլ չեն կարա քո information։ Okay, access ունեն, բայց դա իրանք համար ինֆորմացիա չի։ Որովհետև դա իրանք համար internal-ի չի։ Լավ, այսինքն լինում են էլի նման դեպքեր, որ cloud-ից կարաս օգտվես, բայց sensitive տվեն, բայց այդ դեպքում կարաս արդեն լուծումը ուրիշ ձևով տաս։ Okay. Ավարտեցինք, հա մենք։ Շնորհակալություն մասնակցության համար, ժողովուրդ ջան։ Հաջողություն ձեզ։